Առաջ դուք գտնում եք դիսկրիմինացիա համբայր ալիքում ու այսօր եկել է նոր սաբիթյա իսկ զուզնի աբոնեմենտը թարմացվել է եկել է անսուրախ խաղացողը ու այս ամեն ինչի մասին հիմա կխոսանք վիդեո եկենք սկսենք խոսանք անսուրախ խաղացողից Ուրեմն ամսա խաղացողն է Գնաբրին շատ հզոր խաղացողը պրոստը իր բուստեի մոտ չկա այս դալնի ու դար բուստը ես իր այդ բուստը չեմ հզորացրել բայց ովքեր հզորացրեն ու ովքեր հավաքում են Բունդեսլիգա շատ լավ տարբերական բոլորդ խորդ կտամ տնայք եթե հավաքում եք Բունդեսլիգա Ու ամենակարևոր հյուրասիրան ըստ շատ բարձր է Բունդեսլիգա գերմանացիներ Բունդեսլիգայում շատ կան ու իրենց հետ դնելով շատ հեշտ սիգրան ստունենա նաև այդ կոմանդաներից էլի խաղացողների հետ երկու սիգրան ստանում նույնց որ կարող եք մտածել երբ ձեր ուզած սխեմայով ուզած ձև դնել Հիմա եկեն գնանք եւ խոսենք նոր սաբիցից։ Ուրեմն նոր սաբիցին ամեն օր տալիս է միատարիս, սենց տանիսպենի նագրատա ու հարցական է թե իր մեջ ինչ կլինի, ոչ մեկ, ամեն մեկին տարբեր է տալիս ոնց որ։ Ես բացել եմ ու ինձ տվել այս տրոֆեյ ինձեիկան, ուստենի ասում է Ես ինչ որ սենց բաներ է, տրոֆեներ է, սրանք հավաքելու ենք ու չգիտեմ ինչա տալու, հələ ես պարզ չի, բայց ստեղ մի բան կա։ Նայեք ես 5 էներգիա եք ծախսում, իր առանձին էներգիա ունի, ծախսում ենք, վերցնում ենք 100 բուստ, հետո այս 100 աչոկներից, 100,000 փող ու այս ձև։ Այս աչոգներից եթե հասցնենք հավաքենք 2000 հատ կարանք խաղացող վերցնենք ես ցույց կտամ նայք 600 այս աչոգներից հավաքելու կարանք վերցնենք ես ռիկելին ռոքսին կամ էլ ես ծուկին ու այս խաղացողներից ինքը պատահական է տալու չեք կարա իմանաք օրինակ ընտրեք ձեզ որը տա պատահական մեկը տալու է բայց կարա քաղաքեք 2000 հատ ու վերցնեք Նաչո Ֆերնանդեսին լասանյային կամ էլ Վլաշիչին ովքեր հավաքում են լալիգա կարող են դնել Նաչո Ֆերնանդեսին ու լինկ տալ Ռամոսի հետ ու շատ թիմերում է դնց եթե 3 պաշտպանով սխեմա եք հավաքել ու դարպասը պակուրտու անա կարաք ես ձևի անեք բա տարբերակ չի իրա ստատերը շատ տավնա 96 ռեյտինգի հանդիպատը լավ խաղացող եմ իսկ ովքեր հավաքում են սերիա խորդ կտամ վերցնեք լազանյային իր ստատերը շատ լավն է ու կարևոր ինք ունի տալանտներ այդ տալանտները ավելի շատ է օգնում ու համատած են խաղացողն որ չունեն դրանցից ավելի լավ է խաղում ու այս պազիորը այս շատ կարևոր բան է հարձակողի համար հիմա եք են գնա խոսենք աբոնեմենտից լեգենդները մնացել են նույնը նույն լեգենդներն են այստեղ ով աչոգ ատավել մարդ այղը որ իրա մոտ ջնջվել է այս պրոգրեսը
Բացի այդ աչոկները պահել եք դժվար ճնճուի, ինպես որ ավելա հավաքեք, հասցնեք 500 աչոկ, նոր վերցնեք ինչ-որ լեգենդի, ճիշտը հավաքել ու պահել։ Այս աբոնեմենտի խաղացողներն են Բոգան Սասուոլոից, շատ լավ ստատեր ունի, շատ լավ արագություն զավերշին է, ուդարը շատ ուժեղա ու 89-ի համեմատ շատ լավ կարտաշկա է, ու ովքեր հավաքում են Իտալիա ու ունեն Էլվետիրք, խորհուրդ կտամ բոլորի դնել Բոգային, ու կարևոր ինքը սերիայի խաղացողներին տարիսա 10 սիգրանես։ Այս աչոկները մնացել են այն ձև, ոչ մի փոփոխություն չի կատարվել։ Երկրորդ խաղացողն է Բերժիցը, Հոլանդիայի առաջնությունից, բայց եկեք այս կարտաշկայի մասին չխոսանք, որտեղ իրապուստը վատն է, լիգան էլ ավատը ու շատ քիչ մարդ է հավաքում այս լիգան, ու ես տեսել չեմ, որ հավաքեն այս լիգան։ Եկեն գնա խոսենք երրորդ խաղացողից։ Երրորդ խաղացողն է Բենզեման, շատ լավ տարբերակա, ովքեր ունեն Սավուշենի բուստից, բոլորիդ խորդ կտամ, հենց ինքը էժանամա վերցնեք և դնեք սաստավ, Զիտանի հետ ինքը լինկ ա վերցնում, ու շատ լավ սիգրում ես է տարիս ֆրանսիացի խաղացողներին տարիս է 10 սիգրում ես, ու եթե ունեք 2000 զակող կարող եք դնել Մարսիալ Բենզեմա, իսկ արդեն ցապի դիրքում Զիդան, ու այսպես լավ սիգրում ես կունենան 3-ն էլ, ենպես որ լավ տարբերակա, բայց խորդ կտամ շատ քիչ բուստեր ունենեք թիմում, որովհետև ինչքան գնում է, այնքան բուստերի գինը բարձանում է, ու այդքան ինչքան գա վերջի այդ օրերը, շատ փող եք ծախսելու բուստերը հզորացնելու համար, դրա համար ամեն ինչ արեք, քիչ այս բուստերից հավաքեք։ Նաև դուրս է եկել նոր ֆորմա, ապրիլ 1-ին, շատ գեղեցիկ ֆորմա է, բայց մենակ այս աբոնեմենտը առնողները կան վերցնեն, շատ լավ ֆորմա է, ինչ կարում ասեմ, շատ լավ բաներ են հանել, բայց պիտի խաղաք, ամեն ինչ արեք, խաղացեք և վերցրեք ես խաղացողներ, շատ լավ բաներ ադուրս եկել ու ինչ-որ հետաքրքրություն կա, ենպես որ ակտիվ խաղացեք ու բաց թողնել մի արեք։ Իսկ եթե համանեցիք այս վիդեոն ու կարևոր տեղեկություններ իմացաք վիդեոից, կարող եք լայքել վիդեոն, եթե ուզում եք հետևել ալիքին, բաժանորդագրվեք ալիքին ու սեղմեք զանգակին։ Իսկ մենք այսքանով ավարտում ենք, հաջողություն։